Բարև բոլորին, ձերդ եմ ես Անժելան, եւ այսօրվա վիդեոն լինելու է բոլորի կողմից շատ սպասված Back to School video։ Միասին պատրաստելու ենք դպրոցի բարականեր եւ տարբեր DIY-ներ։ Ուզում եմ ցեզ տեղեկացնեմ, որ վիդեոյի ընթացքում ես տակցնում եմ այսպիսի վրձին իմոջիներ, դրա համար նայեք վիդեոն մինչև վերջ, իսկ եթե գտնեք այդ իմոջիները, հաշվեք եւ քանակը գրեք կոմենտներում։ Եվ այսպիսով ձեր կոմենտը կհայտնվի իմ հաջորդ վիդեոյում։ Ովքեր գիտեն, ես անցած վիդեոյում մրցույթ էի կազմակերպել Անիին հետ միասին, դրա համար նայեք վիդեոն մինչև վերջ, որովհետեւ վիդեոյի վերջում ես հայտարարելու եմ հաղթողին անունը։ Դե ինչ, իսկ հիմա բաժանորդակրվեք իմ ալիքին, որպեսզի սկսենք։ Զարդարում ենք այս նոթադետրը։ Նոթադետրին վրա պակցնում ենք վարդակույն տուղ, լուսանգարը դբում ենք, կտրում ենք և պակցնում ենք այստեղ։ Գունավոր մատիտներ սրում ենք, նգարին վրա սոսինց ենք դնում, և մատիտի դաշեղները պակցնում ենք նգարին շուրջը իբր մազեր։ Եթե սիրում եք նգարել, դիտեք իմ նախորդ վիդեոները, որտեղ նգարում եմ ջինսե պաչկոնի և տարբեր շորերի վրա։ Պատրաստում ենք գունավոր մատիտներով զարդարված ժամացույց։ Ժամացույցը թեքում ենք, տաք սոսինց ենք դնում մատիտներին վրա և պակցնում ենք ժամացույցին շուրջը։ Իսկ եթե սիրում եք ցերկի աշխատանքներ պատրաստել, դիտեք իմ նախորդ վիդեոները, որտեղ պատրաստում եմ սիլիկոնի ադրջանագով սիրուն աշխատանքներ։ Եվ սենց, մեր ժամացույցը պատրաստ է։ Պատրաստում ենք պլաներ։ Նկարի շրջանակ ենք վերցնում, հանում ենք ապակին և շրջանակը ներկում ենք վարդակույն։ Շաբաթվա օրերը տպում ենք, կտրում ենք և պակցնում ենք այս կետավոր տուղթին վրեն։ Շրջանագին մեջ է դնում ենք ապակին, այս տուղթը, Փայտը և վերջ։
Աբագին վրեն գրում ենք, թե ամեն օր ինչ գործեր պետք է անենք, ճնճում ենք, էլի ենք գրում եւ սենց։ Սարդարում ենք գունավոր մատիտները ծաղիկներով։ Դակ սոսնձով պակցնում ենք այս ծաղիկները մատիտներին վրեն։ Այսպեսով ավարտեցինք մեր աշխատանքները, եթե հավանեցիք այս վիդեոն տրեք լայք և կոմենտներում կրեք ձեր կարծիքը։ Ֆոլո արեք իմ Facebook-յան և Instagram-ի էջերին, իսկ եթե դուք էլ որոշեք պատրաստել այս DIY-ներից, ուղարկեք նկարները իմ Instagram-ին և այդ նկարները կհայտնվեն իմ Instagram-ի story-ներում։ Իսկ հիմա ժամանակն է եկել, որպեսի հայտարարեմ հաղթողին անունը։ Ուրեմն, մրցույթին հաղթել է Մարիամ Գաբրիելյանը։ Շնորհավորում եմ ձեզ, Մարիամ ջան, դուք հաղթել եք։ Ես անձամբ կգաբնվեմ ձեզ հետ և կփոխանցեմ ձեր նվերները։ Շատ շնորհակալ եմ, որ մասնակցեցիք այս մրցույթին։ Իսկ այն մարդիկ, ովքեր չեն հաղթել, ուզում եմ ասել, որ չնեղվեք։ Իմ հաջորդ վիդեոյում էլի լինելու է մրցույթ, դրա համար հենց հիմա բաժանորդակրվեք իմ ալիքին և անպայման սեղմեք զանգակը, որպեսզի հենց դուք առաջինը իմանաք, նայեք վիդեոն և հնարավորություն ունենաք մասնակցելու մրցույթին և ինչու չէ հաղթելու։ Շնորհակալություն դիտելու համար, կհանդիպենք շուտով։